Ստեփանակերտի խանութներում հերթերը չեն պակասում։ Պարզապես հունվարի 20-ից 5-անուն ապրանք գնելու համար հերթում կանգնելու հետ պարտադիր է նաև կտրոն ունենալը։ Քաղաքացիները ներկայանում են կտրոններով, ստանում իրենց հասանելի ապրանքն ու դրամարկղում կատարում վճարումը։ Խանութը ստացել է, մենք ստացել ենք գրեշկա, վերմիշել, մակարոն, տալոններով բաց ենք թողում։ Քաղաքացին տալոնով ներկայանում է մեր աշխատողին, մենք էլ ուժը ասում ենք 1 կիլո, կիլո կես, կես կիլո տալիս ենք ու մի իշքանա։ Կրկնակի օգտագործումը բացառելու համար ապրանք գնաց քաղաքացին կտրոնը վաճառակետում հանձնում է։ Ձետն ու պեսոկը չենք ստացել, երևի առաջիկայում կստանանք, մնացածը սա նորմալ է դեռ։ Ստացալ ենք պրինց, մակարոն, վերմիշել, գրեչկա մենակ ու ներկայացնում են տալոնները մարդիկ։ Հերթամտնումը ներկայացնում, ինչ վեր օնինք տա տրամադրումը, կասում հազնման, ապրանքյով նմքին։ Ստեղծված պայմաններում կտրոնային համակարգի անցումը դրական են գնահատում քաղաքացիները։ Համակարգը հնարավորություն է տալիս գոնե եղածը հավասարաչափ բաշխել։ Առաջարկում են ընդլայնել կտրոնով վաճառվող ապրանքատեսակների ցանկը։ Դու վեր կարտոշկա ենի կվերցնի, որիշ ոչ մի բան ու կարտոշկա։ Մնացածը ոչ էր դալի, գնում ենք անգնում վերցնում, ինչ ասեմ։ Ով կարողանում ա վերցնի, ով էլ չկարողանում չվերցնում։ Դժվար ալի մսամար, շատ ա դժվար։ Այս ժողովրդ ես պայմաններում ապրելի շատ դժվար ա։ Ես ճիշտ եմ գնահատում, քանի որ ժողովուրդ բոլորն օգտվում, այդքան իմ պետք։ Իսկ նենց բոլորը չեն կարողացել օգտվել։ Գրեչկայիմ երկալալ, պրինձմ երկալալ, մակարոն, էտալի, բերմիշի։ Օրջերը դու շատ չի, նորմալ ա, լավ ա։ Շնորհակալություն, լավ ա, որ տայել կա, յուլային կետում։ Բրինձը, մակարոնեղենը, հնդկաձավարը եւ շաքարավազը պետական պահուստներից մայրաքաղաքում եւ հանրապետության շրջաներում գործող խանութներ սկսել են առաքել այսօր։ Նախատեսվում է կտրոնով վաճառվող բոլոր ապրանքատեսակների առաքումն ավարտել մինչեւ հունվարի 22-ը ներառյալ։ Դրանք կստանան բոլոր գործող խանութները։ Առաքումը իրականացվում է Արցախի հանրապետության ամբողջ տարածքում գործող շուրջ 600 վաճառակետերում։ Համայնքներում ապրանքները առաքվելու են ըստ բնակչության բնակվող թվաքանակի, իսկ Ստեփանակերտում և շրջկենտրոններում ըստ վաճառակետերի վաճառքի ծավալի։ Հիմնադրամի փոխտնօրենի խոսքով կտրոնով տրամադրվող ապրանքատեսակների քանակը շնչին տրամադրված կտրոններով ձեռք բերելու դեպքում կբավականացնի բոլորին։ Կուտակումներից խուսափելու ստեղծված իրավիճակում վարելիքի խնդիրը հաշվի առնելով հորդորում են, որ համայնքների բնակիչները գնումները կատարեն իրենց համայնքներում գործող խանութներից։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։